Այսօր Նինոսմինդայի քաղաքապետ Անիվարդ Մոսոյանը շրջակայեց Հերթիայի գյուղական համայնքում։ Նրա այցի հիմնական նպատակն էր ծանոթանալ գյուղացիների հիմնախնդիրներին։ Ջուր են քաշել, գերի մեջ տրուբաները մեծ են, հիմա թավազները սաղ տարակած են։ Ջուրը հերիք չի ենը խարում այն օրս ենք, 60 բնակցությունն է, 100 տրուբով քաշել է, հումոր ասենք զարմանակ էլի։ 65 տանը, 60 տանը չի երիկը։ Քեշտիայի համար նույնպես էլի մենք հանդիպեցինք դոմ կուլտուրայի խնդիրները էլի վերանորոգելու կարիք ունի, գյուղապետարանի խնդիրները մեր սենյակ հնարավորության դեպքում կունե վերանորոգվի, գազաֆիկացվի, որ կարողանանք ձմեռվա պայմաններում ժողովրդի հետ աշխատանք տանել։ Գյուղացիների հիմնական խնդիրները վերաբերվում էին կենցաղային և սոցիալական հարցերին։ Շնորհակալություն շատ սպորտ դալիճի համար, սա մեծ բան է գյուղի համար։ Եթե հիմնախնդիրներից խոսենք, սկզբից չգիտեմ, երեխաների համար պետք է ապահովել նախ տակությունը, որպեսզի ծմերային պայմաններում ենք օգտագործում սպորտ դալիճը, իսկ ամառային պայմաններում մեզ երևի հարկավոր էլ չէ, որովհետև ունենք մեծ խաղադաշտ։ Ամենագլխավորը տակությունը երևի լույսը, եթե լույսը եղավորում են տակությունը, ու ինձ թվում է երևի տակության հետ միասին ջուրը, ջրի խնդիրը նույնպես, և դրանք երևի լուծելի են, ինչքանով ես հասկացա, ինչքանով մեր ներկայացուցիչները արդեն ներկայացրեցին, և կարող եմ նաև ավելացնել ինվենտարի մասին երեխաների համար, որպեսզի կարողանան, ստեղ երեխաները պարապում են բոքսի դասընթացների են մասնակցում, ֆուտբոլի, վոլեյբոլի և այդ տեսակ գնդակների հարց կա, չգիտեմ, մեծ տանձիկների հարվածելու համար, բոքսի համար, որոնք որ օգտագործվում են, ինվենտարները և չգիտեմ, այստեղ ոչ մի բան չկա, ուղակի տախտակների վրա երեխեքը պարապում են։ Հերթիա ուշմանա Խարոմա Թորյա գյուղերի հիմնախնդիրներին կանդրադառնանք հաջորդ շաբաթվա ընթացքում։